Շանս շատ կա։ Քննարկի ձեր թեկնածությունը։ Քննարկվելիք էլ շատ կա, ժողովուրդն էլ կուզենա, այդպես էլ կլինի։ Բայց ես սկզբունքով ցանկություն ու հավակություն չունեմ։ Ժողովուրդը ինչ կորոշի։ Աստված ինչ կորոշի, ժողովուրդը կասնա։ Հիմա այդ չի խնդիրը։ Ինձ մի տարեք այդ դաշտը, տեսականորեն ասելու։ Իմ մասին խոսեք էլ, ժողովրդի մասին մի խոսեք։ Ես կոնկրետ ասում եմ, այդ մարդկանց վախերը բռնելու համար։ Իրենք են ձգտում, մենք մի հոգի ասում են, չէ կամ ես կլինեմ վարչապետ, կամ Հայաստանը վարչապետ չի ունենա։ Այո, հիմա այդպես է։ Ես ասում եմ, ես ոչ սկզբունք, ոչ ցանկություն ունեմ, ոչ հավակություն։ Եվ սկզբունքներ ունեմ, որոնք դժվար է խախտելու։ Չեմ պարզ։ Անգամ եթե ժողովուրդը ցանկանա, որ դուք լինեք։ Եթե ժողովուրդը ցանկանա, եւ դա լինի Աստծու կամքը, եւ հայոց հայրապետը օրհնի, ես ո՞վ եմ, որ ասեմ չէ։ Այո։ Բայց ես նորից եմ ուզում, խաղ չեմ անում, իմ կռիվը վարչապետ դառնալու կռիվ չէ, ես ասում եմ, հենց հիմա ավելի բարձր է իմ ունեցած կոչումը, քան վարչապետի աթոռն է։